Օրենքով գողերը արտագաղթում են երկրից։ Քրեական ենթամշակույթի դեմ պայքարի մասին օրենքը փոթորկել է քրեական աշխարը։ Նրանց բռնելու գործին է լծվել ազգային անվտանգության ծառայությունը, որտեղ երկու ցուցակ են կազմել։ Այս մասին գրում է հրապարակը։ Մեկում 12 օրենքով գողերն են, մասնավորապես Զապա, Սամվելիկը, Օշականցի Գևորիկը, Ալոն, Ժիրոն և այլք։ Սակայն այս ցուցակում է հայտնվել նաև մի քանի անուն, որոնք օրենքով գողեր չեն, բայց հեղինակություններ են, օրինակ Արթուր Ասատրյանը, Դոն Պիպոն, Հարամ Վարդանյանը, Ստրեչի ապերը։ Մյուս ցուցակը, որտեղ քրեական հեղինակություններն են, գրում է լրատվականը, ավելի մեծ է և գունեղ։ Ներառված են Հայաստանի ավտարիտետները, ըստ հիերարխիայի։ Արդեն գրել ենք, որ թիրախում հայտնվածների մի մասը արտագաղթում է երկրից, իսկ ովքեր չեն կարող մեկնել արտերկիր, տեղափոխվում են Արցախ։ Գողերից միակը, որ որոշել է մնալ և նստել, Անդրանիկ Սողոյանն է, Զապը։ Ազգային անվտանգության ծառայությունը բավականին ակտիվ կերպով սկսել է Հ3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբորորդու Նարեկ Սարգսյանի, Ֆրանկլին Գոնսալեսի մասով քնչական գործողությունները։ Այս մասին գրում է Արմլուր լրատվականը։ Լրատվամիջոցի տեղեկություններով ԱԱՑ-ում տեղի ունեցել Նարեկ Սարգսյանի և մեկ այլ թիկնապահի, Արտեմ Պետրոսյանի հարցաքննությունը և առերեսումը։ Նշենք, որ Արտեմ Պետրոսյանը Նարեկ Սարգսյանի հետ 2018 թվականի հունիսի 22-ին մեկնել էր Մոսկվա, այնտեղից որևէ եվրոպական երկիր մեկնելու նպատակով, սակայն ավելի ուշ զղջած վերադարձավ Հայաստան և ինքնակամ ներկայացավ իրավապահներին։ Եվ ահա նրան էլ կանչել են ազգային անվտանգության ծառայություն առերես հարցաքննության։ Արտեմ Պետրոսյանի և Նարեկ Սարգսյանի առերեսումից մեզ մանրամասներ են հայտնի դարձել։ Մասնավորապես Արտեմ Պետրոսյանը իրավապահներին հայտնել է, որ ինքը եղել է Նարեկ Սարգսյանի թիկնապահը և ամեն օր ժամը 14:00-15:00-ի սահմաններում գնացել է նրա տան բակ և սպասել է, թե Նարեկ Սարգսյանը երբ կարթնանա, ուր կգնա, որպեսզի ապահովի նրա անվտանգությունը։ Իրավապահները նրանից հետաքրքրվել են, թե ում հետ է հանդիպել Նարեկ Սարգսյանը, ինչ է խոսել։ Արտեմ Պետրոսյանը հայտնել է, որ իզորու չէր տեղեկանալ, թե ում հետ է նա հանդիպում և առհասարակ ինչ է խոսում, քանի որ Նարեկ Սարգսյանը ում հետ էլ որ հանդիպել է, նա ընդամենը կանգնել է դրսում, ապահովել նրա անվտանգությունը և այլ բանից տեղյակ չէ։ Թիկնապահ Արտեմը քննիչներին պատմել է ստացած հանձնարարականներից մեկի մասին։ Նարեկ Սարգսյանը հանձնարարել է, որ իր համար վարձով բնակարան գտնի, որպեսի գնա, մնա այդ բնակարանում, բոլորի աչքից հեռու լինի։ Վարձով բնակարանը գտել է, որի համար վճարել է 300,000 դրամ։ Երբ եկել է ճամպրուկները տեղափոխելու պահը, այդ ժամանակ Արտեմ Պետրոսյանի մեջ կասկածներ են առաջացել և նա Նարեկին հարցրել է, ճամպրուկներում զիբիլ-միբիլ չկա, թերևս նկատի ունենալով թմրամիջոցներ։ Նարեկ Սարգսյանն էլ վստահեցրել է, որ ոչ, անգամ երթվել է երեխայի արևով։ Այս ամենից հետո Արտեմ Պետրոսյանը կատարել է Նարեկ Սարգսյանի հանձնարարականը։ Արտեմ Պետրոսյանը պատմել է, որ հունիսի 2-ին Նարեկ Սարգսյանն ասել է, թե պետք է գնա Մոսկվա և հորդորել է դա անել միասին։ Գնացել են Մոսկվա և մի քանի օր անց Արտեմը հեռուստատեսությամբ լսել է, թե ինչ է կատարվում և հենց իր մասին ինչ են հայտնում իրավապահները։ Դրանից հետո վիճել է Նարեկ Սարգսյանի հետ ասելով, թե այս ինչ պատմության մեջ է իրեն գցել, ապա հեռացել է Նարեկ Սարգսյանից, վերադարձել է Հայաստան և ներկայացել է իրավապահներին։ Երբ Արտեմ Պետրոսյանը պատմել ավարտել է նախաքննական մարմնի ներկայացուցիչը հետաքրքրվել է ճամպրուկների մասով, Նարեկ Սարգսյանի ճշտելով, ինչ կարող է ասել, ճշմարիտ է թե ոչ։ Ի պատասխան Նարեկ Սարգսյանն ասել է, թե հիվանդ է և ցուցմունք չի կարող տալ, այսպիսով առերես հարցաքննության այս փուլը ավարտվել է։ Վերաքնիչ դատարանի դատավոր Արմեն Դանիելյանը մերժեց ինքնաբացարկի միջնորդությունը, որը ներկայացրել էին Հ2-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները։ Ինքնաբացարկի միջնորդությունը ներկայացրել էին Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններ Հովհանես Խուդոյանը և Արամ Վարդևանյանը։ Քոչարյանի պաշտպան Հովհանես Խուդոյանը ինքնաբացարկի միջնորդություններ ներկայացրել դատավորին, նշելով, որ նա այս գործով չի կարող լինել անաչառ։ Նշենք, որ Դանիելյանը այն դատավորն է, որը 2019 թվականի հունիսի 25-ին բեկանել էր Քոչարյանին անձնական երաշխավորությամբ ազատ արձակելու որոշումը և որոշել նրան դարձյալ կալանավորել։ Վերաքնիչ դատարան բողոք է բերել դատախազությունը։ Բողոքարկվում է առաջին Ատյանի դատարանի որոշումը պաշտպանության կողմին գործի նյութերը ամբողջ ծավալով տրամադրելու մասին։
Եթե իշխանությունները շահագրգռված են մարտի 1-ը բացահայտել, ապա ակնկալում եմ դրական պատասխան, Գևոր Կոստանյանը վերադառնում է։ Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը հայտարարել է, որ պատրաստ է վաղը ևեթ վերադառնալ և հրապարակային պատասխանել նախաքննական մարմնի բոլոր հարցերին։ Հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Հարգելի քաղաքացիներ, չնայած այն հանգամանքին, որ ինձ առաջադրված մեղադրանքը զուրկ է որևէ իրավական, տրամաբանական և առարկայական հիմքից, հայտնում եմ իմ պատրաստակամությունը վաղը ևեթ վերադառնալ Հայաստան և հրապարակային պատասխանել նախաքննական մարմնի բոլոր հարցերին։ Ընդ որում, որպեսզի դա արվի հրապարակային և մեր հասարակությունը հասկանա, իրականում ինչ է տեղի ունենում, առաջարկում եմ կազմակերպել հրապարակային քննարկում Հայաստանի Հանրապետության վարչապետի մոտ կամ իր մասնակցությամբ ուղիղ հեռարձակմամբ ՀԿՑՊՏ-ի և գլխավոր դատախազի, իրավաբան, գիտնականների և միջազգային փորձագետների մասնակցությամբ։ Թեև ես կողմնակից չեմ քրեական գործերը հրապարակայնորեն քննարկելուն, այնուամենայնիվ հարցերին հրապարակային պատասխանելու իմ պահանջը պայմանավորված է երկու հիմնական պատճառով։ Առաջին, մարտի 1-ի գործի հասարակական քննարկումը ընդգծված և միակողմանի հրապարակայնությամբ, այդ թվում միջազգային հարթակներում և տարբեր երկրների դեսպանների մակարդակով։ Երկրորդ, իրավապահ մարմինների ներկայիս գործելավոճով։ Իրավապահ մարմինները ԶԼՄ-ներով առանց որևէ հիմնավորում ունենալու հրապարակում են մեղադրանք առաջադրելու որոշումներ և այլ դատավարական փաստաթղթեր, իսկ իշխանական լրատվամիջոցները բացառապես միակողմանի լուսաբանելու միջոցով հասարակության մոտ ստեղծում են կոնկրետ մարդկանց մեղավորության տպավորություն, պատրանք, թաքցնելով իրական հանգամանքները, ինչը եղավ նաև իմ դեպքում։ Իհարկե, ես կարող եմ այն ամենը, ինչը ցանկանում եմ հայտնել, գտնվելով Հայաստանից դուրս, հրապարակել որևէ հայտարարությամբ։ Սակայն իմ առաջարկը պայմանավորված է նրանով, որ ես անգամ պատրաստ եմ վերադառնալ, լավ գիտակցելով, որ այդ խորհրդակցությունից հետո ինձ կալանավորելու են, բայց մեր հասարակությունը պետք է հարց ու պատասխանի միջոցով տեղեկացնել ոչ միայն ինձ մեղադրանք առաջադրելու հիմքերի և պատճառների, այլև մարտի 1-ի գործի հատկապես կարևոր այն հանգամանքները, որոնք հանրությունից թաքցվում են նախաքննական գաղտնիքի անվան տակ։ Քննարկման օրը, ժամը, վայրն ու ձևաչափը հստակեցնելուց հետո պարտավորվում եմ 1 օր առաջ լինել Հայաստանում։ Հետգրություն։ Այս առաջարկիս հիմքում ընկած է մի խորքային պատճառ, որի համար ցանկանում եմ հատուկ դիմել նաև մարտի 1-ի բոլոր տուժողներին և նրանց հարազատներին, ինչպես նաև այս գործի բացահայտմամբ իսկապես մտահոգ մեր քաղաքացիներին։ Հարգելիներս, միթե պարզ չէ, որ ճանապարհը, որով այս պահին գնում է մեր իրավապահ համակարգը, չի պատասխանում այն կարևորագույն հարցին, թե ի վերջո ինչ հանգամանքներում զոհվեցին և վիրավորվեցին ձեր հարազատները, ովքեր էին իրականում մեղավոր նրանց մահվան մեջ։ Միթե չեք տեսնում, որ քրեական գործում տարբեր հնչեղանուններ ներգրավելով ուղղակի փորձ է կատարվում հանրության ուշադրությունը շեղել մարտի 1-ի սպանությունների իրական մեղավորներին գտնելու իրենց անկարողությունից կամ ցանկության բացակայությունից։ Հետգրություն. Ես երբեք չեմ եղել որևէ կուսակցության անդամ, քաղաքականությամբ երբևէ չեմ զբաղվել և ցանկանում եմ ուղղակի բացառապես իրավական հարթության մեջ մեր հասարակությանը տեղեկացնել մարտի 1-ի 10 զոհերի և իմ անձի վերաբերյալ հայտարարություններին և դրանց հիմնավորումներին։ Կարող եք դիմել ձեր խնդիրներով և ձեզ մտահոգող հարցերով, ՀՀԿ-ն հայտարարություն է տարածել։ Այսուհետ Հայաստանի Հանրապետական կուսակցության գրասենյակում գործելու է հանրային ընդունարան, այս մասին տեղեկացնում է ՀՀԿ գրասենյակը։ Ընդունարանին կարող եք դիմել ձեր խնդիրներով և ձեզ մտահոգող հարցերով։ Ընդունարանի կողմից ձեզ կտրամադրվի անհրաժեշտ ոլորտային խորհրդատվություն։ Ընդունարանը հետամուտ կլինի ձեր կողմից ներկայացված խնդիրների բարձրաձայնմանը և դրանց հետևողական լուծմանը։ Ընդունարանին կարող եք դիմել նաև մեր էլեկտրոնային հարթակի միջոցով։ Ընդունարանը չի ցուցաբերելու ֆինանսական աջակցություն և չի զբաղվելու բարեգործությամբ, ասվում է հաղորդագրությունում։